Եվ ձեզ ինչ կասեք իրավիճակի մասին։ Ոչինչ չեմ կարող ասել։ Տնտեսվարող եք։ Այո։ Մենք ներսն ենք աշխատում։ Մենք ներսն ենք աշխատում, հա։ Մտավախություն ունեք, որ հենց շուկան էլ կարող են ապամոնտաժել։ Ոչ, ոչ, ոչ։ Քաղաքապետարանը չժխտեց այդ փաստը, որովհետև ասեց տարիներ շարունակ այդ խնդիրը կար եւ հնարավոր է ժամանակի ընթացքում այդ հարցն էլ դրվի։ Ոչինչ չեմ կարող ասել։ Ծանոթ էիք այս կրպակների տնտեսվարողների հետ։ Որոշ մարդկանց հետ այո։ Մեր նման մարդ Քննարկումներ եղել էին նրանց հետ, որովհետև 6 ամիս առաջ զգուշացրել են, որ քանդելու են, քանդեցին։ Իսկ այլընտրանք առաջարկել են։ Չեմ կարող ասեմ։ Չեմ կարող ասեմ առաջարկել են թե չէ, բայց զգուշացրել են էլի, հիմա տես չի որ մի օրվա մեջ եկան քանդեցին։ Բոլորն էլ տեղյակ են եղել։ Ասում էին, որ երթևեկությանն է խանգարում։ Դուք նկատել եք, այստեղ խցանումներ լինում էին։ Սա Երևանում է խցանումներ էլի հիմա այսօր։ Իսկ սրա համար զգուշացրել են իրանց, 6 ամիս առաջ ասել են, որ քանդելու ենք, հետաձգել են։ Իսկ հիմա ինչով են զբաղվելու նրանք, ճանաչում եք, այլ տարբերակներ առկա են։ Մարդ կա մտել է շուկա, մարդ կա գնացել է ուրիշ տեղ, չեմ կարող ասել։